Մեծ արգով արչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծով առաջարկում է պայմանագրային զինվորական ծառայության գրավչությունն ու շահագրգռվածությունը բարձրացնելու նպատակով ներդնել շարքային և սպայական կազմերի պարտադիր զինվորական ծառայությունից պայմանագրային զինվորական ծառայության անցման նոր համակարգ, որն անվանվելու է «Պաշտպան հայրենիաց ծրագիր»։ Ծրագիրը նախատեսում է շարքային և սպայական կազմերի պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանված կարգով պայմանագրային զինվորական ծառայություն անցնելու հնարավորություն ծառայության ժամկետը սահմանելով 5 տարի։ Ինչպես նաև պայմանագրի ժամկետը լրանալու կամ առողջական վիճակի պատճառով ոչ պիտանի ճանաչվելու հիմքով ծառայությունից ժամկետից շուտ արձակվելիս նրանց համար սահմանելով պատվովճար ստանալու իրավունք։ Ի դեպ պատվովճարի չափը նախատեսում է սահմանել 5 միլիոն դրամ, որը տնօրինվում է ազատորեն։ Պայմանագիր կնքած զինծառայողները ևս ենթակա են լինելու ատեստավորման օրենքով սահմանված կարգով և դրական արդյունքների դեպքում նրանց հաշվարկվելու է իրենց պաշտոնի խմբի համար նախատեսված հավելավճարը։ Միաժամանակ պայմանագրի գործողության ընթացքում պայմանագրային զինվորական ծառայությունից հրաժարվելու դեպքում պայմանագրային զինծառայության ժամկետը չի հաշվարկվելու զինծառայողի պարտադիր զինվորական ծառայության ժամկետում և զինծառայողն ուղարկվելու է շարունակվելու պարտադիր զինվորական ծառայության չծառայած մասը։ Ծրագրի ներդրմամբ նախատեսվում է դադարեցնել պաշտպանության նախարարության կողմից նշված վայրում և պայմաններով շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայություն անցնելու «Ես եմ ծրագիրը», որի շրջանակներում ներկայումս ծառայությունը շարունակում են ընդամենը 2 զինծառայող, որոնց ծառայության 36 ամսյա ժամկետն ավարտվում է 2023 թվականի հունվարին։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ հավանություն տալ ներկայացված օրենսդրական նախաձեռնության վերաբերյալ կառավարության առաջարկությանը և նախագծի քննարկումը ՀՀ ազգային ժողովի կողմից համարել անհետաձգելի։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, հարգելի գործընկերներ, այս նախագիծը զինված ուժերի բանակի բարեփոխումների փաթեթի մաս է և ըստ էության ինչ է ասվում սրանով, ժամկետային զինվորական ծառայություն անցած զինվորները 6 ամիս ծառայություն անցնելուց հետո կարող են անցնել պայմանագրային զինծառայության, այսինքն ծառայեն, աշխատավարձ ստանան, այն պայմանով, որ իրենք արդեն պայմանագրային զինծառայող կդառնան և իրենց հետ պայմանագրի ժամկետը կսահմանվի 5 տարի։ Սա մի առանձնահատկությունն է։ Հաջորդ առանձնահատկությունն այն է, որ նրանք էլի կմտնեն ատեստավորման հիմա գործարկվող կանոնի մեջ, այսինքն մինչև ատեստավորումը կծառայեն հին աշխատավարձի դրույքներով, իսկ ատեստավորումից հետո արդեն կրկնապատկված դրույքներով։ Այնտեղ իհարկե որոշակի մեխանիզմներ կան, որ եթե պայմանագրային զինծառայության անցնելուց հետո 3 ամսվա ընթացքում ատեստավորում անցնի, նախորդ 3 ամսվա ընթացքում, նախորդ 3 ամիսների աշխատավարձերը կվճարվեն արդեն բարձրացված դրույքով, իսկ հետագայում արդեն ատեստավորման պահից սկսած։ Եվ հաջորդ մեխանիզմը նրա համար է, որպեսզի այնպես չլինի, որ մարդիկ 2 տարի, այսինքն 6 ամիս պլյուս մի տարի 6 ամիս ծառայեն, հետո ասեն խզում ենք պայմանագիրը, դրա համար խզելու դեպքում իրենք իրենց 2 տարին արդեն լրացուցիչ, ոչ թե լրացուցիչ, այլ այդ 2 տարվա ծառայությունը կլրացնեն և կզորացրվեն։ Սա է նախագծի իմաստը և ըստ էության սա էլի ուզում եմ ընդգծել, որ սա պրոֆեսիոնալ բանակի անցման քայլերից մեկն է, որովհետև հիմա այս փուլում այն ժամկետայիններ, ովքեր կուզենան անցում կատարել պրոֆեսիոնալ ծառայության, առնվազն 5 տարվա, այդ հնարավորությունը օրենքի այս փոփոխությունը կապահովի։ Խնդրեմ, եթե լրացուցիչ հարցեր և դիտարկումներ ունենք, համեցեք։ Պարոն Արշապետ, ինչպես ճիշտ նկատեցիք, սա կառավարության այն ծրագրի իրականացումն է, որ մենք բանակը պետք է դարձնենք պրոֆեսիոնալ և սա պրոֆեսիոնալ բանակի անցման քայլերից մեկն է։ Ժամկետային զինծառայողը հիմնականում ուսումնական մասում ծառայելուց հետո, 6 ամիս ծառայելուց հետո հնարավորություն կունենա այդ պահից սկսած, եթե իհարկե կլինի հրամ կազմի երաշխավորությունը, կարող է կնքել պայմանագիր 5 տարի ժամկետով և նախորդ օրենքով արդեն կարգավորված է, ինչպես դուք նշեցիք, ոչ շուտ
քան 3 ամիս եւ ոչ ուշ, քան 4 ամիս ժամկետում կարող է հանձնել ատեստացիոն քննություն եւ կհաշվարկվի ատեստացիայի հավելավճարը նախորդ 3 ամիսների համար նույնպես։ Սա հնարավորություն է ընձեռելու, որ նաեւ վերջում նրանք ստանան եւս 5 միլիոն դրամ պարգեվավճար, բացի աշխատավարձից, այո։ Այլ դիտարկումներ, համաձայն կանդման։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, կխնդրեմ ասեք, եթե կա այդ ուղղությամբ ինչ-որ ինֆորմացիա, ինչ նկատառումներ կան կապված պատիվունեմ ծրագրի հետ, նա շարունակվելու է, մնալու է, թե այդտեղ էլ պատրաստենք որոշակի փոփոխություններ, դա այն ծրագիրն է, որ Բուհերում, գիտեք, ընդունվում են, կնքում են պայմանագիր, և այդ ուսումնառության ընթացքում ես գիտեմ, որ բազմաթիվ խնդիրներ են առաջանում և այլն, դա մնալու է։ Չեմ շտապի այս պահին գնահատական տալ և ասել, որ պատիվ ունեմ ծրագիրը չի շարունակվի, բայց ինչպես մենք մեր համատեղ քննարկումների ժամանակ արձանագրել ենք, պարոն վարչապետ, կան բազմաթիվ խնդիրներ, այդ թվում նաև ուսում ստանալու, հետագայում ծառայության համար ոչ պիտանի դառնալու բազմաթիվ խնդիրներ, որոնք նաև մեր իրավապահ գործընկերների ուշադրության կենտրոնում պիտի լինեն, բայց նաև քանի դեռ սպայական կազմի համալրման մեր նոր կարգը դեռ չի տվել իր պտուղները, այս պահին միանգամից հրաժարվելը նպատակահարմար դեռևս չենք համարում, բայց թեման քննարկելի է և կարելի է այն լավարկել, բարելավել։ Շնորհակալ եմ, շատ է թեմայի հետ կապված իհարկե կոնցեպտուալ խնդիրներ էլ կան, և քանի որ թեման հասավ, իհարկե խորհրդակցությունների ժամանակ մենք բազմիցս այդ խնդրին անդրադարձել ենք, ես այսպիսի մի միտք շատ կարևոր եմ համարում, ընդհանրապես ցանկացած երկրում սպայական դասը, սպայական խավը պետության կարևորագույն հենասյուներից մեկն է, և մենք օբյեկտիվ իհարկե հանգամանքների բերումով այսօր մեր սպայակազմի մեջ և ունենք բազմաթիվ մարդիկ, ովքեր իրենց մասնագիտությամբ, առաջին մասնագիտությամբ մանկավարժեն, գիտնական են, ինժեներ են, և հանգամանքների բերումով, մեզ բոլորիս հայտնի հանգամանքների բերումով նրանք դարձել են սպաներ։ Սա իհարկե էլի եմ ասում, մեզ հայտնի հանգամանքներում անկախության առաջին տարիներին հասկանալի և ընդունելի գործընթաց էր, բայց կարծում եմ 30 տարվա արդյունքներով նման իրադրություն, նման քաղաքականություն շարունակելը պրոբլեմատիկ է, որովհետև սպան պետքա, ես էլի եմ ասում, սպայական դասը, դա բոլորովին ուրիշ երևույթ է, և սպայական դասը պիտի լինի սպայական դաս։ Եվ այս առումով է, որ նույն էլի հասկանալի է, կարիքների ձելնելով օբյեկտիվ, մենք շատ դեպքերում լուծումների ենք գնում, մտածելով, որ այս պահի խնդիրը լուծենք, բայց ռազմավարական խնդիրն ենք բաց թողնում։ Եվ ընդհանրապես էլի, որպեսզի հաղորդակցություն լինի, մենք հիմա բուհական համակարգի փոփոխությունների համատեքստում քննարկում ենք, որ պետք է Հայաստանում պայմանական ասած սպայական հաստատություն լինի կրթական, որը սովորական բուհերից կտարբերվի, ինքը չի լինի ուղղակի բակալավրիատ, այլ սովորական սպա պատրաստող ուսումնական հաստատություն կլինի, սա շատ լուրջ և խորքային խնդիր է, հայեցակարգային խնդիր է, և պետության կայացման և պետության ինստիտուտների և պետականակենտրոն դասի խավերի, եթե կարելի այդպես ասած, ձևավորման խնդիր է, և այստեղ մենք պետք է լրջորեն մտածենք, երեկ էլ մենք խորհրդակցություն ենք ունեցել այդ թեմայով, և ես դրա հետ կապված կոնկրետ հանձնարարական եմ տվել, որ մենք այս ուղղությամբ մտածենք, և սա շատ չափազանց կարևոր և նուրբ թեմա է, և պետք է շատ լուրջ քննարկումներ ունենանք, որպեսզի կարողանանք
ճշգրիտ որոշումներ կայացնել։